Խորհրդարանական ընտրությունն Ադրբեջանում անցկացվեց ընդդիմադիրների ու միջազգային դիտորդական հիմնական խմբերի բոյկոտով։ Քվեարկության արդյունքը նախորդի պես ընտրությունից 1 օր առաջ չհրապարակվեց, բայց ամեն ինչ ավելի կանխատեսելի էր, քան Ալիևի վերընտրության դեպքում։ 125 շրջաններից 71-ում հաղթել են իշխող կուսակցության թեկնածուները։ Պատգամավոր է ընտրվել նաև Ադրբեջանի առաջին տիկին Մեհրիբան Ալիևան։ Ալիևի ընտանեկան քվեարկությունն ավարտվել է առաջին անգամ ընտրությանը մասնակցող 18-ամյա Հեյդար Ալիև կրտսերի գովերգմամբ։ Միջազգային լրատվամիջոցների համար սա ևս մեկ առիթ է Ադրբեջանում տիրող բռնությունները հիշելու համար։ Իրավապաշտպաններն ու լրագրողները, դիտորդներն ու փորձագետները քվեարկությանը տալիս են մեկ գնահատական՝ ընտրությունների իմիտացիա։ Ալիևի կուսակցությանը օգնելու համար ընտրությանը մասնակցել են նույնիսկ դպրոցականները։ Բազմաթիվ ընտրախախտումներից ամենակոլորիտայինը հայտնաբերել է Ազատություն ռադիոկայանը։ Այս տեսանյութերը բացառելու նպատակով էլ Ադրբեջանի իշխանությունը հետևողականորեն պայքարում է լրագրողների ու իրավապաշտպանների դեմ։ Ընտրությանը մասնակցող տղամարդը ընտրում է առնվազն 5 հոգու փոխարեն, որից հետո տոնում է իր առաքելության ավարտը։ Այս ընթացքում գիտակից քաղաքացիները ընտրության անիմաստությունը ընդգծելու նպատակով քվեարկում են Բեթմենի, Սուպերմենի, աշխարհահռչակ ֆուտբոլիստ Լեոնել Մեսիի օգտին։ Քվեաթերթիկներից մեկի վրա հայտնաբերվել է գրություն՝ «Մի օր պատասխան եք տալու»։ Մյուսի վրա գրված է եղել՝ «Բոլորդ նույն աղբն եք»։ Կան նաև այսպիսի քվեաթերթիկներ. Teşkilatların gelişinde hiçbir ciddi şekilde kanun pozuntusu. Բոլոր ընտրատեղամասերում քվեարկությունն անցել է ընտրական օրենսգրքի համաձայն։ Միջազգային հանրությունը ընտրությանը չի էլ արձագանքում, ամեն ինչ պարզ է։ Եվրախորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը ընտրությունների անիմաստության մասին խոսել էր դեռ մեկ շաբաթ առաջ, հիշեցնելով, որ ադրբեջանական բանտերում են գտնվում տասնյակ քաղբանտարկյալներ, իրավապաշտպաններ եւ լրագրողներ, իրավիճակ, որը բացառում է որևէ ընտրություն։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։